im Traum habe ich hier, wo ich Sarayla, wo ich singe, wer ist Rasa. Du sagst, dann ist jede Kohle, das ist die Kineke, weil jede Kohle ist, die Kohle, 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 Na, ես առաջ կարդացան դամ 3 օր այս 4 օր այս դեդ կարամ ես քիչ եմ կարամ եք ամից բայց ցնողը ինձ ինչ ցնողը նայա երեխայա կարող արալս չի դեմ ինձ մի գվախի սա մեջի թե ի դեր այս դիտե իմ երեխեն եմ ես եթե ինքը քան բանա ես առաջ կարի հաշվան դամ թո բրախ իմ երեխը կա ես հանրության խնդրում եմ ես բոլոր ես մեր Հայաստանի որ երեխուս բրախի կա գոնե ինձ ծերելու մար ես չեմ ասել թողիրա ինչ պոլիտիկա ուզում են անեն Ես չեմ խառնում, իմ երեխեն բաշի պոլիտիկայի սերո, թող գլուբոյ լրագրող է թա։ Մի պոլիտիկայից ասի։ Մի օրինակ մի հարց ամ պոլիտիկայից։ Եթե իմ երեխեն պատասխան ես ուրեմն թող ինքը իրաց հետա։ Նա ոչ սաստաց ռեժնա ճանաչեմ։ Ես իրաց բան չունեմ ասել, ու իրաց ինչ մտադրություն ունեն, թող անեն, բայց իմ երեխուն թող տան ինձ։ Խնդրեմ եմ ուղղակի Պավլիկ Մանուկյանի, որ նա զենքի չիտը դիլապետը, նա չի ցարը, աշկերտը չի դեմնա։ Չեմ ուզում հանրության մեջ նասել։ Կարան դուբոյ լրագրող այդ հանայք երեխ ու բանան։ Ու խնդրում եմ երեխ ու չնեղ է։ Ինքը ոչ ինձ բան ասել, ոչ էլ են այս կողքից իմացել է, որ ինքը դեղա։ Ուրիշ մարկերաց էլ ես իմացել։ Իմ երեխը ոչ բանով ինչ ասել։ Համի նեղելու սա հանրության ես էլ եմ ասել, սա Հայաստանում մեկ։ Թող ժողովրդի, եթե ինքը զենք չի բռնը, ինքը իրանք չի կարող զենքի տիրապետի։ Այդ երեխենը չի անդեղ մնա։ Քանի տարեկան է և որտեղ է ապրում։ Ես սպիտակում եմ ապրում։ Ո՞նց է հայի դարայլ պատճակնդում։ Կանչ ասել են ինչ որ գնամ են Ղարաբաղը հողերը, ես դեմ իմ ասե, Ղարաբաղը հողերը տալիս են թուրքերին, միտինգ են գնամ, իսկ է միտինգը տարելա այդ ծերի բան է։ Այդ երեխեն ես ասեմ զենքից եթե նա հասկանա, ուրեմն նա իրաց հետ է, ինքն է մարդ ծման, նա զենք չի տեսե, աշկերը չի տելեմ լա։ Պասո Ռոմանյանի ենով է զանգահարել երկար։ Այն ես դրանց իզա չի դեմ երեխու հետ ես այդ օրը բդի գնայի բան։ Հացուտելու բդի գնայի, գնաց էլ եմ ամեն ինչ առեմ դուր թող գնան հրիմ միլիցան ես տուգի ուր եմ գնաց է ինչ եմ արեմ, գնաց էլ եմ հաց եմ բան է, միս բան են կարեմ որ երեխ եմ դիսախ կազորից կար փոքր ապտիկես, այդ հայք հացուտելու, ու դրանից հետով այդ երեխ են գնաց բա հաց են կուտել, շո,